Al Koçan 3 pası 4 astı nöşele kağı kansıldı. Hens aspes nöşele of. Met siro uğrak uçam. Zeyde tanıki antamları çok uzak tutan 3 pas. Ընտանիքի անդամները բոլորը տարբեր տեղերում են։ Տարբեր ժամերի, տարբեր տեղերում նրանց բոլորին կարող եք գտնել։ Եվ ես ուրախ կլինեմ, որպեսզի ցարապես այս տոնը առաջինն է, որ հիմա մենք ընդունեցինք, ինքը ունենա իր կայուն տեղը մեր տոնակատարությունների մեջ, եւ ես համոզված եմ կունենա, որովհետեւ այս օրն էր, որ փոխեց մեր կյանքի ընթացքը։ Լիաթոք տնորինել իրենց երկիրը, լինել հպարտ քաղաքացի, ծնված օրվանից մինչև իր կյանքի վերջը, տեր լինել իր երկրին, իր երեխաներին փոխանցել այս խորհուրդը, դրանից կախված կլինի, թե մենք ինչպիսի իշխանություններ կձևավորենք հետագայում։ Դրանք պետք է լինեն առողջ, հպարտ եւ մեր երկրի ինքնաշխությունը ավելացնող։ Ըստ ես ով է քաղաքացի։ Այս երեխաները մենք բոլորս, որովհետև այս փոփոխությունները արել են մեր երկրի քաղաքացին, անկախ նրանց քաղաքական հոսանքների պատկանելության, որովհետև եկել էր մի պահ, որ պետք է քաղաքացին իր մեջքը ուղղեր, եւ այդ մեջքը ուղղեց հենց այսօրը, 1 տարի առաջ։ Իսկ քաղաքացուն որպես լիարժեք քաղաքացի ձևավորելու համար ի՞նչ քայլերն առաջացնում է։ Անհրաժեշտ է, որպեսզի քաղաքացին անընդհատ զգա իր երկրում իր կարևոր դերակատարման անհրաժեշտությունը, եւ դա ինքը արել է արդեն։ Մնում է, որպեսզի ինքը դա չկորցնի միշտ իր ձեռքում։ Դրանից է կախված մենք մեր իշխանությունները իրենց որակը, իրենց նպատակները կպահեն, թե նրանք էլ ուրեմն կարող է շեղվեն։ Եվ քաղաքացին է կախված, որպեսզի մեր երկիրը լինի ազոր։ Ամեն մի քաղաքացու յուրաքանչյուրից, նրա արած քայլից։